Վահագին Արասյան երեք վեհապար հայրապետը ասաց, որ դեռ քննարկումները շարունակվում են հայոց եկեղեցու պատմության առարկայի շուրջ, բայց տեղեկություններ կա, որ նախարարությունն արդեն հաստատակամ է եւ այլևս չի քննարկելու այդ դարձը։ Ի վերջո ինչ փուլում է դա։ 2021 թվականին հաստատվել է հանրակրթության պետական չափորոշիչը, որով որ սահմանված են մեր մոտեցումները եւ չափորոշիչը ներդրվելու է բոլոր դպրոցներում այս տարվա սեպտեմբերից։ Սա է իրավիճակը եւ այս իրավիճակը չի փոխվում։ Ինչ վերաբերում է եկեղեցու կողմից բարձրացված մտահոգություններին կամ իրենց դիրքորոշմանը, ավելի ճիշտ, նոր չի դա, մենք կարծում եմ արդեն անցել ենք քննարկումների փուլը, որովհետև չափորոշ չի քննարկման և հաստատման փուլում բազմիցս ունեցել ենք հնարավորություն այդ քննարկումների համար, իհարկե մենք շատ ըմբռնումով ենք մոտենում եւ ես չեմ կարծում որևէ պարագայում, որ մենք բոլոր հարցերում պետք է ունենանք մեկ մոտեցում եւ մեկ տրամաբանություն, շատ բնական է, որ կարծիքները կարող են տարբեր լինել եւ տարբեր էլ մնալ նույնիսկ քննարկումներից հետո, բայց շատ կարեւոր եմ համարում, որ մենք կարողանում ենք բաց խոսել մեր տարբեր կարծիքների մասին եւ շատ գնահատում եմ, կարծում եմ, որ մենք բավականին բաց խոսակցություն ենք ունեցել, ես ներկայացրել եմ չափորոշչի մեր մեթոդաբանությունը, մեր մոտեցումը եւ վստահեցրել եմ, որ այն պատկերացումները, որ մենք ունենք, չպիտի վտանգեն են կարևոր արժեքների փոխանցման հարցում, որոնք որ բոլորս կարևորում ենք, եւ տեսնում եմ, որ դիմացի կողմից ամեն դեպքում կա տարբեր ընկալում, որ ոչ մեթոդը պետք է այլ լինի, մոտեցումը պետք է լինի առանձին առարկայի տրամաբանության մեջ։ Մենք այդպես չենք պատկերացնում եւ ես նաեւ բացատրել եմ ինչու, որովհետեւ խոսքը չի վերաբերում միայն եկեղեցու պատմություն առարկային, խոսքը վերաբերում է ընդհանուր առմամբ տարբեր առարկաների մասով ուսուցմանը։ Մենք ինտեգրված մոտեցումն ենք որդեգրել հանրակրթության պետական չափորոշչով եւ սա ունի շատ պարզ նպատակ։ Մենք ունեինք մի իրավիճակ մեր դպրոցում, երբ որ յուրաքանչյուր առարկա ինքնաբավ իր համար գործում էր եւ շատ հաճախ երեխաների մոտ չէր ձևավորվում միասնական պատկերացում, օրինակ նույն բնության երևույթի մասին։ Եվ ինտեգրված մոտեցում այն մոտեցումն է, որը հնարավոր է դարձնում խաչվող գաղափարները տարբեր առարկաների մեջ դարձնել ավելի հասկանալի, տեսանելի, ընկալելի, եւ բոլոր հետազոտությունները ցույց են տալիս, որ երեխաների առաջադիմությունը միայն բարձրանում է, եթե մենք այդպես ենք մոտենում նրանց կրթությանը։ Մենք այդպես ենք վարվել, օրինակ, բնագիտական առարկաների պարագայում, որոնք ավագ դասարաններում դառնում են մեկ ինտեգրված բնագիտություն առարկա, եւ կա այդ հնարավորությունը։ Այնպես որ ես կարծում եմ, որ այդ տրամաբանության շրջանակներում մեր մոտեցումները շատ հիմնավոր են եւ իհարկե հարգանքով եմ վերաբերում եկեղեցու դիրքորոշմանը։ Այսինքն իրենց դիտարկումները հաշվի չեն առնվի, իրենց մտահոգությունները, եւ արդեն որոշումը կայացվում է։ Բավական հստակ ներկայացրեցի իրավիճակը։ Եվ գույ թատրոնի հետ կապված, հա, որոշումը։ Թատրոնի հետ կապված ես երեք մանրամասն պարզաբանել եմ։ Բարեկի նշ ներկայացմանը գնացիք, նշված էր, որ պետք է ներկայացնեք։ Ոչ, որովհետեւ ազգային ժողովում քննարկումները չեն ավարտվել։ Շնորհակալ եմ, դեմ լինել ներդեյից ինձ։ Դուք ինձ այդ հարցը անընդհատ տալու եք։ Որովհետեւ արդեն չեք պատասխանում։ Ես էլ անընդհատ չեմ պատասխանելու։ Կարո՞ղ եք սխալվել, կամ ավելի լավ ասեք սխալվել։ Ես չեմ պատրաստվում, սպառված թեմաների շուրջ խոսակցություն բացել։ Ինձ համար այդ թեման փակ է։ Բայց եթե ձեզ մոտ կարծիքային վերաբերմունքներ են, խնդրում եմ, այս թեմայով, ուրեմն, ինձ այլևս չդիմեք։